Նիկոլի այս գաստրոլները բակերով, մարզերով Երևանի նախապես հստակ կազմակերպված է, որտեղ մենք տեսնում ենք, որ ասենք իրենց խմբակցության ղեկավարի վարորդը ներկայանում է որպես շարքային պատահական անցորդ եւ այդ կրծոտած քարտեզն է խնդրում եւ բնական է, որ չես կարող դու այնպես կազմակերպել, նույնիսկ ես չգիտեմ, էլի Մեյերհոլդը չէր կարողանա այդ սցենարները այնպես կազմակերպել, որ մի պատահական անցորդ, հա, այդպես սպրդեր իրանց, հա, այդ սցենարից եւ չմոտենար եւ Նիկոլի երեսին չասեր այն ինչ որ մտածում է։ Չի լինելու, Նիկոլ, մոռացի 18 թվականը, մոռացի, չի լինելու, 8 տարի առաջ այսօրը, հենց այսօրը դու սկսեցիր մահվան քո քայլերթը, հենց այսօրը սկսվեց 8 տարի առաջ մահվան քո քայլերթը եւ առ այսօր դու Հայաստանի Հանրապետությունը տանում ես կործանումների, տանում ես պարտության, տանում ես մահվան։ Արցախից հետո հերթը Հայաստանինն է։ Հիմա կամ ընդդիմությունը կարողանում է ճիշտ ճանապարհային քարտեզով կանխել Հայաստանի վերջնական կործանումը, կամ Նիկոլ Փաշինյանի մահվան քայլերթը, որ սկսվեց 8 տարի առաջ հենց այսօրը Գյումրիից, իր մահվան հաղթարշավը շարունակում է մինչև Հայաստանի Հանրապետության ավարտ։